Ծխելը արգելվում է առաջին կրթական, ուսումնական, արտադպրոցական, մանկական, դաստիարակչական և այլ հաստատություններում, երկրորդ՝ մշակութային հաստատություններում, կինոթատրոններում, թատրոններում, մարզական տարածքներում, կրկեսում, համերգասրահներում, թանգարաններում, գրադարաններում, ցուցահանդեսներում, դահլիճներում, լսարաններում և մինչև 18 տարեկանների համար նախատեսված հանգստի և ժամանցի վայրերում. Երրորդ՝ առողջապահական հաստատություններում, հիվանդանոցներում, պոլիկլինիկաներում, ամբուլատորիաներում, առողջարաններում և առողջապահական այլ կազմակերպություններում. Չորրորդ՝ բոլոր այն հիմնարկների, կազմակերպությունների շենքերի տարածքներում, բացառությամբ դրա համար նախատեսված վայրերի. Հինգերորդ՝ այն վայրերում, որտեղ ծխելը արգելված է համաձայն հրդեհային անվտանգության կանոնների. Վեցերորդ՝ քաղաքային տրանսպորտում և փոխադրամիջոցներում ներառյալ ավտոբուսները, երթուղային տաքսիները, գնացքները, բացառությամբ այդ նպատակով առանձնացված վագոնների, ինչպես նաև օդակայանները, ավտոբուսի և գնացքի կայարանները։ Հիմնարկների կազմակերպությունների ղեկավարները պարտավոր են միջոցներ ձեռնարկել աշխատանքային ժամերին, ներառյալ ճաշի և հանգստի համար նախատեսված ընդմիջումները, փակ աշխատանքային տարածքներում ծխախոտի գործածության համար պայմաններ ստեղծելու ուղղությամբ, որպեսզի ծխողները չխանգարեն չծխողներին, հաշվի առնելով վերջիններիս նախապատվությունը։ Այդպիսի միջոցառումները ներառում, բայց չեն սահմանափակվում առաջին՝ ընդմիջումների ժամանակ հստակ կերպով առանձնացված ծխելու գոտիների ապահովմամբ, երկրորդ՝ միայն անհատական փակ աշխատանքային տարածքներում ծխելու թույլտվությամբ, ռեստորաններում, սրճարաններում և հանրային սննդի այլ կազմակերպություններում ծխելու համար կարող են լինել առանձնացված տարածքներ, հատվածներ, գոտիներ։